Բա ես ոնց կարող եմ ստուգել քո աշխատանքային ունակությունները։ Մնում է փորվի ու դագաղը հանվի։ Արդ չկա։ Այսքան ասել ենք, ավելի լավ է հիմա ասա։ Էլ ինչ կա, որ ես պետք է իմանամ ու չգիտեմ։ Արգելի հերուստադիտով, կորոնավիրուսով պայմանավորված, ձեր կողմից արդեն սիրված և սպասված «Սիրո թևեր» հերուստասերիալը մեկ շաբաթ եթերում չի լինի, ինչի համար հայցում ենք ձեր ներողամտությունը։ Չի սիրում։ Սիրում եմ, սիրելու եմ։ Գնա ամեն ինչ դեռ նոր է սկսվում։